Եվորդվո եւ օգվույն սրբո ամեն։ Amen. Ինձ համար մեծ ուրախություն է այսօր մեր համայնքում հյուրընկալելու մեր Տեր Սրոպեին, Պատարագիչ քահանային եւ Տերընծային, որ երկրորդ անգամ արդեն պատվում իր ներկայացան մեր համայնքին, նաեւ մեր բարեշնորհ Սարգսակը, այսինքն սա մեծ հոգեոր ուրախություն պետք է լինի, որ այսքան հոգեոր եղբայրներով մեկտեղվել ենք Սուրբ Պատարագի խորհրդին։ Այսօրվա ավետարանը մի շատ կարևոր հաղորդագրություն ասենք, պատգամ ասենք, փոխանցում մեզ բոլորիս, հետևյալն է, որովհետև ով ձեր մեջ փոքրագույնն է, նա է մեծը։ Առաջին հայացքից կարող է այս խոսքը իրար հակասող երևա, որովհետև ինչպես կարող է փոքրը մեծ լինել, եթե արդեն փոքր ենք։ Բայց կհասկանանք, կընկալենք այն, երբ որ քննենք քրիստոնեության աստվածային խորհուրդները, այն ժամանակ պիտի հասկանանք, թե ինչ նկատի ունի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, երբ որ ասում է, ով փոքր է, նա է մեծը։ Սիրելիներս, ուրեմն, երբ որ առաքյալները լսեցին Քրիստոսից կանխասացություն իր մատնության մասին, իր մահվան եւ հարության մասին, բնական մտահոգություն առաջացավ իր մեջ։ Արդեն ձևավորված համայնք կար, կարելի այդպես ասել, Քրիստոսին հետևողների մեծ բանակ կար եւ այդ բոլորին առանց հոգեոր խնամքի թողնելը ճիշտ չէր նկատվի։ Ուստի 12 առաքյալները, ովքեր որ անընդհատ Քրիստոսի հետ էին, իրար մեջ որոշում էին, թե ով պետք է հաջորդի Քրիստոսին, ով պետք է Քրիստոսից հետո լինի այդ համայնքի առաջնորդը, հոգևոր հայրը եւ վարդապետը։ Եվ նրանց մեծ վեճ առաջացավ, այդպես է ասում ավետարանը։ Այսինքն մարդկային չափորոշիչներով երևի թե իրենք փորձեցին այդ պատիվը կամ այդ պաշտոնը ստանձնել։ Բայց Քրիստոս իմանալով նրանց խորհուրդները սրտի, հետևյալ կերպ է նրանց սովորեցնում, թե ով պետք է լինի առաջնորդը քրիստոնեական համայնքում, ով պետք է լինի վարդապետը քրիստոնեական համայնքում։ Եվ ոչ միայն համայնքում, այլ նաև ընտանեկան կյանքից ներս, ընկերային հարաբերություններում եւ ամենուր։ Վերցրեց մի երեխայի, մի փոքրիկի, կանչեց, բերեց բոլորի աչքի ներկայությամբ եւ ասաց. ով այս փոքրիկներից մեկին իմ անունով ընդունի, ինձ է ընդունում։ Իսկ ով ինձ է ընդունում, ընդունում է ինձ ուղարկողին։ Հрьяաները երեխաների նկատմամբ սխալված չեմ լինի կամ կոպիտ չի ինչի, եթե ասեմ արհամարական վերաբերմունք ունեին։ Չնայած, որ երեխան ծնողի ամենաուրախ եւ երջանիկ պահերն է շտորում իր մանկության մեջ եւ իր ծնունդով, բայց եւ այնպես, եթե կար հարցեր, որոնք պետք է քննարկվեին, եթե կային որոշումներ, որ պետք է կայացվեին, այնտեղ երեխայի կարծիքը ոչ ոք հաշվի չէր առնում։ Եվ մինչև 30 տարին, թերևս երեխան այդպես էլ երեխա էր մնում։ Առանց ձայնի իրավունքի, առանց անգամ մարդահամարների մեջ մարդահաշվի։ Պատահական չէր, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը 30 տարեկանից սկսեց քարոզել մկրտվելուց հետո։ Որովհետև մինչ այդ եթե ինքը խոսեր, այդ հասարակությունը իր ասածը պետք է չընդուներ։ Լուրջ չպետք է վերաբերվեին Քրիստոսին։ Միայն չխոսեց այդ մասին մեր Տերը, միայն չխոսեց փոքրության մասին, միայն չխոսեց խոնարհության մասին, եւ առհասարակ ինչ որ խոսում էր մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ինքը նախ եւ առաջ իր իսկ օրինակով դա ցույց էր տալիս հետոնոր քարոզում։ Նա որ տեզերքի արարիչն էր, ստեղծող ամեն ինչի, հողին հավասարվեց, ստեղծվածին։ Նա որ ընդունում էր հրեշտակների 9 դասերի ծառայությունը, եկավ խոնարհվեց եւ իր աշակերտների ոտքերը լվաց։ Նա որ կյանք էր տալիս, իր կյանքը տվեց, որպեսզի մահը հաղթի մեր բոլորիս համար։ Ահա սիրելիներս, քրիստոնեական սկզբունքը հետևյալն է. եթե ուզում ես մեծ լինել, ուրեմն պետք է խոնարհվես, փոքրանաս,
Մանկանաս եթե տեղը գալիս է։ Եթե ուզում ես Աստծուն հաճելի երևաս եւ քո գործերն էլ Աստծուն հաճելի լինեն, ապա պետք է խոնարհ լինես։ Խոնարհությունը պետք չէ խեղճության հետ շփոթել։ Երբեմն մեր ոչ քրիստոնյա եղբայրներն ու քույրերը մեզ մեղադրում են ասելով, որ դուք խոնարհություն քարոզելով խեղճացնում եք մեր ազգը, մեր հասարակությունը։ Խոնարհություն քարոզելով մի ամբողջ ազգի 15 թվականին մորթվելու որդեցիք։ Մեզ այդպիսի մեղադրանքներ են անում։ Անգամ մինչև այսօր մարդիկ կան, որ խոսում են առանց հասկանալու թերևս կամ հասկանալով դիտավորյալ, որ հոգևորականը բանակում ինչ գործ ունի։ Գնում եք մեր տղաների, մեր զինվորներին խոնարհություն քարոզելով խեղճության մեջ դնել։ Այդպիսիներին հակադարձվում է ավետարանը, սիրելիներ։ Խեղճ մարդը ինքնազոհության պատրաստ չէ։ Խեղճ մարդը դա թուլակամ, թուլամորթ մարդն է, ով որ պատրաստ չէ հանուն սիրով, իր եղբոր հանդեպ ունեցած հանուն սիրով, իր հայրենիքի հանդեպ ունեցած սիրով, Աստծո հանդեպ ունեցած սիրով, պատրաստ չէ նահատակվի։ Այդպիսի քայլ, այդպիսի արարք միայն պատրաստ է ուժեղ մարդը։ Մեր մեջ ունենք երկու եղբայրներ, ովքեր առաջի անգամ են մեր պատարագին մասնակից եկեղեցու ներսում, ովքեր իրենց առողջությունը տվել են հենց այդ հանուն սիրով։ Մեր բոլոր արծիվ տղաները, մեր բոլոր այրուս տղաները այդ սիրո գիտակցությամբ է, որ գնացել են իրենց առողջությունը, իրենց կյանքը տալու հանուն հայրենիքի, հանուն հավատքի։ Մենք աղոթում ենք ձեզ համար, Տեր ջան, Աստված ձեզ իր ամենախնամ, ամենազոր աչքի հովանու ներքո պահի, ձեր եւ ձեր նման շատ ուրիշ եղբայրներին, ովքեր որ տվեցին իրենց առողջությունը։ Իսկ նրանք, ովքեր որ իրենց կյանքը տվեցին Աստծո արքայության մեջ, թող հաստատ մնան։ Մենք, սիրելիներս, երբեք խեղճություն չենք քարոզում, խոնարհություն քարոզելով։ Մի հետաքրքիր եւ գեղեցիկ օրինակ կա, որ հասկն է ցորենի արտի մեջ ավելի բարձր, այն հասկը, որը մեջը հատիկ չունի։ Իսկ այն հասկը, որի մեջ հատիկներ ունի, ամենախոնարհն է ցորենի արտի մեջ։ Ծանրությունից է մարդը խոնարհում եւ ոչ թե դատարկությունից։ Դատարկությունից խոնարհվել գոյություն չունի, սիրելիներ։ Ինչքան ծանր է լինում, այնքան ներքև է քաշում։ Դատարկ բաներն են օդ բարձրանում։ Իսկ մենք քրիստոնյաներս իրավունք չունենք դատարկ մնալու։ Մենք մեր ամեն օրը պետք է Աստծո խոսքով լցնենք։ Մեր կենցաղը, մեր գործերը պետք է Աստծո խոսքով լինեն։ Սուրբ հոգով լինեն։ Եվ այդ ծանրությունը, այդ լիության ծանրությունը պետք է մեզ խոնարհեցնի։ Գետինը համբուրելու աստիճան պետք է մեզ խոնարհեցնի։ Որպեսզի մենք մեզ մեծ չկարծենք, որ հետո արուսյակի պես ընկնենք։ Այս տարիներին մեզ անընդհատ հպարտություն քարոզվեց։ Պետական տարբեր այցյաներում, տարբեր այրերի կողմից հպարտ քաղաքացի։ Հպարտությունը մեղքերի մայրն է։ Բոլոր չարիքները հպարտությունից են ծնվում։ Եվ այդ հպարտ, ինքնավստահ ձևով, ինքնագոհ ձևով մեր զինվորներին տարան եւ սպանդին մատնեցին, մորթեցին։ Հպարտությունը, սիրելիներ, հիմարներին է, իմաստուններին է, խոնարհությունն է։ Պողոս առաքյալի խոսքը կա. միայն հպարտանալ խաչի զորությամբ ու վերջ։ Ուրիշ առիթ չկա հպարտանալու։ Ասում մի հպարտացիր քեզ քո եղբոր հետ համատելով։ Նորից առաքյալն է ասում, այլ քեզ քո հետ համեմատի։ Արդյոք հպարտանալու տեղ ունես, առիթ ունես։ Եթե գիտակցում ես, որ ամեն ինչի տվողն Աստված է, ինչի պիտի հպարտանաս։ Եթե դա քո բարի վաստակը չէ, այլ Աստծո ողորմությունն է, շնորհն է, ինչ ունես հպարտանալու։ Արուսյակն էլ հպարտացավ եւ երկնքից ընկավ ու այսօր
աշխարհը այդ հպարտության հետևանքով բազում փորձությունների մեջ է։ Հպարտանալու միակ առիթը Տիրոջ խաչն է, Տիրոջ զորությունն է, ուրիշ ոչ մի բան։ Խոնարհությունն է Աստծուն հաճելի, հպարտությունը գարշելի է Տիրոջը։ Խոնարհությունը, որը գալիս է ոչ թե դատարկությունից կամ խեղճությունից, այլ գալիս է լիությունից եւ մեծությունից։ Որքան ենք գովում այն մարդկանց մեր մեջ, ովքեր հնարավորության տեր են, բայց իրենց շատ զուսպ ու համեստ են պահում։ Ինչքան գովելի են այդպիսիները, որ ասում են, կողքիդ կանգնած մարդու հետ շփվում ես, չճանաչելով, մեծ բավականություն ես ստանում, բայց երբ որ իմանում ես հարուստ էր կամ գիտնական էր, ասում են, ինչ պարզ, ինչ հասարակ էր, ինչ անմիջական էր, ինչքան խոնարհ էր, որքան գովելի են այդպիսի մարդիկ մեր մեջ։ Եվ որքան ենք պարսավում այնպիսիներին, ովքեր որ ժողովրդի խոսքի համաձայն մի երկու կոպեկ ավել գումար ունեն իրենց գրպանում, ուրանց այնպես են պահում, կարծես աշխարհի տերերն են։ Այդպիսիներին միշտ էլ պարսավել ենք, միշտ էլ դատապարտել ենք եւ հորդորում ենք այդպիսիներին, որպեսզի իրենց հպարտ չհամարեն, չզգան։ Այդ մի երկու կոպեկով կամ մի քանի հնարավորություններով։ Սիրելիներս, խոսքս չեմ երկարի շատ։ Ավետարանի պատգամը հետևյալն է. Եթե ուզում ես մեծը լինես, ուրեմն պետք է քեզ փոքրիկ պես պահես։ Եթե ուզում ես թագավոր լինես, ուրեմն պետք է ծառա լինես։ Ծառայի հոգեբանությամբ մոտենաս քո թագավորական գահին։ Եթե քահանան, որ ամենաբարձր կոչումն է բոլոր կոչումներից, անգամ հայրերն ասում են, ոտ քահանայից գլուխ թագավորած։ Եթե քահանան ծառա է իր համայնքին, ուրեմն բոլորը պետք է իրար ծառայեք սիրել։ Եթե Քրիստոս ծառայեց իր աշակերտներին, մենք էլ պետք է ծառայենք, ասեց, սա արեք այնպես ինչպես որ ես եմ անում։ Հիշում եք, Պատարագի Սուրբ Խորհրդի հաստատման օրը, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը իր աշակերտների ոտքեր լվաց։ Պատգամեց, որպեսզի մենք էլ այդպիսի խոնարհություն ունենք միմյանց նկատմամբ։ Եվ դա գալիս է սիրուց եւ ոչ թե կեղծ կամ ինչ-որ կեղծավոր բաներից։ Սիրուց պետք է բխի այդ խոնարհությունը։ Միմյանց ծառայելու, միմյանց նվիրվելու, իրար առաջ խոնարհ լինելու։ Այդ ամեն ինչը պետք է բխի սիրուց։ Եթե սիրուց չի բխում այդ ամեն ինչը, ուրեմն պետք չէ կեղծ խոնարհություն, որը ավելի շատ խեղճություն է կամ քծնանք, այլ պետք է քաջություն, հզորություն, մեծություն, որպեսզի խոնարհությունը դրա բնական հետևանքը լինի, եւ ոչ թե արեստացին, ինչ որ երևույթ։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ։ Տիրոջ սիրով լցված լինեք, այն աստիճան, որ ինչպես ցորենի հասկը լցված խոնարհ է, այդպես էլ նաև մենք Տիրոջ սիրով լցված եթե լինենք, մեր անձերը անպայման կխոնարհեցնենք։ Եվ նորից իմ շնորհակալությունը Տեր Սերոբե քեզ եւ Տեր ընծած, որ ձեր ներկայությամբ պատվեցիք մեր համայնքին։ Աստված ժամանակը կգա եւ վստահ եմ, որ այս եկեղեցին շատ է մեծանալու եւ այս եկեղեցին մի հովիվ չի ունենալու, մի քահանա չի ունենալու, այլ բազում քահանաներ են այստեղ ծառայելու։ Երբ կլինի այդ ժամանակը, աղոթում ենք, որ Աստված այդ ժամանակը շուտ բերի եւ մենք էլ ներկա մասնակից լինենք եւ ուրախանանք այդ ամեն ինչով։ Աստված օրհնի ամենքից, Տիրոջ սերն ու խաղաղությունը բոլորիդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս Սավիտենից։ Ամեն։